թույլտվությունները, որ ափր-ցփր այսպես բաժանել են աջ ու ձախ, ոչ մեկ չի հետևում շինարարների, այդ շինարարական նորմերի պահպանմանը, որ մեքենաները, որոնք դուրս են գալիս տարածքից, գրուզավիկները, անվադողերը լվացվեն, նոր դուրս գան, որ այդ ցանցապատ լինի, այդ փոշին չտարածվի քաղաքում։ Այսինքն կան ինչ-որ նորմեր, որոնք պիտի պահվեն, չեն պահվում իհարկե, որովհետև դա էլ փող արժի, եւ արդյունքում քաղաքապետարանը, որը պարտավոր է այդ ամեն ինչին հետևել, չի հետևում, չի տուգանում եւ բարդակ է։ Հաջորդ պրոբլեմը, որ այստեղ կա, ինչա, ինչ գյուտ է անում Ավինյանը, ասում է, դե ավտոները շատ են, պետք է արգելենք Երևանի կենտրոն, ըստ ԶԼՄ-ների, հա, մուտք գործել, ինչ որ Opel-ների հանդեպ իրանք ընտանիքով, ինչ որ տրիգերային թեմա է, չգիտեմ, ինչն է պրոբլեմը, կարող է ժամանակին ուզեցել են Opel առնել, չեն կարողացել։ Ինչն է պրոբլեմը, անկեղծ չեմ հասկանում, որ հեր ու տղա տենց կոնկրետ անառողջ ֆիքսվածություն ունեն Opel-ների վարորդների վրա։